Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Ռուսաստանի նախագահին ուղված նամակից հետո սկսվել են խորհրդակցություններ։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը Ֆակտոր TV-ին ասել է, որ ներկայում կա գործընթաց, որը սկսվել է խորհրդակցություններով։ Դեռևս վաղ է խոսել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպման մասին, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Նա նշել է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում որոշակի աշխատանքներ են տարվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղությամբ, սակայն մանրամասներ չի հայտնել։ Ավստրիայի կանցլեր Սեբաստիան Կուրցը շնորհակալություն է հայտնել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին համերաշխության և աջակցության խոսքերի համար։ Կուրցը գրել է, որ Ավստրիային չեն վախեցնի ահաբեկչության նման սարսափելի գործողությունները։ Միասին մենք պաշտպանելու ենք մեր բաց հասարակությունները և ժողովրդ հարավարական արժեքները, գրել է Ավստրիայի կանցլերը։ Գնդակոծվել է Մարտակերտի 1941-45 թվականների հայրենական մեծ պատերազմի հերոսների հուշարձանը։ Բաղրամյան 26 Տելեգրամի ալիքը տեղադրել է լուսանկարներ ու նշել, որ նույն Մարտակերտը թիրախում է արդեն 1 ամիս և բնակիչները ստիպված էին ժամանակավորապես լքել իրենց տները։ Հաշվի առնելով պատերազմի առաջին օրերին Արցախի Հանրապետությունը լքած բարձր և ցածր օղակների պետական պաշտոնյաների դրսևորած վարքագծի արթիվ հանրային հարթակներում քննարկումները Արցախի նախագահ Արայիկ Արությունյանը հավաստիացրել է, որ բոլորի նկատմամբ կիրառվելու է համապատասխան որոշում աշխատանքից ազատելու և իրավիճակին համարժեք օրենքով նախատեսված այլ պատժամիջոցներ իրականացնելու համար։ Թուրքիան տարհանել է Սիրիայի հյուսիսարևելքում տեղակայված իր ամենամեծ ռազմաբազան, հայտնում է Middle East Monitor-ը։ Սիրիական համանահանգի հյուսիսային հատվածում գտնվող Մորեկի հենակետից նկատվել են ռազմական անձնակազմի և տեխնիկայի շարասյուներ։